Մարդկանց զգալի տոկոսը ուղղակի անտարբեր է այս ամեն ինչի նկատմամբ։ Երբ որ այսպես ամբողջ օրը պրեսինգ է լինում, դա ինքը պաշտպանական ռեակցիա է, ասենք մարդը անջատվում է, ասենք, եւ չի հետևում այլևս։ Ես այնքան մարդ գիտեմ, որ ասում են խոսում ես հետո զգում ես ինքը ընդհանրապես տեղ չի։ Ինքը լրիվ իր աշխարհի մեջ է։ Եվ Երանի չես տալիս այդ։ Հա, հետարքիր ասենք, անգամ եկել են ասել, յո ժում ընտրեմ ասա էլի, ասա հավես չկա էլի նայեմ բան, ում ընտրեմ, ասում եմ, դե գիտես սրան ընտրի, ասենք, կամ նրան ընտրի, տենց ասում եմ։ Պատասխանատու։ Հա, ասում եմ, դե ես միշտ ընտրում եմ այն մարդկանց, ովքեր որ չեն անցնի, ասենք, միշտ ասում եմ, որ պիտի չվերես պատասխանատվություն վրա, Յա տնես կուսակցություն ընտրի, որը ոչ մի բան չի ներկայացնում իրանց, որ դու հանգիստ ես, որ գնացել ես ընտրության։ Դե որտեվ չես ուզում նստես բացատրես, ուղղորդես, բան, տենց էլ հավես չկա ասում։ Լիքը տես մարդ կա։ Եվ իսկ մնացածներին ով որ նյարդայնացած է, ուզում եմ ոչ թե հանգստացնեմ, այլ ասեմ ուղղակի իմ կարծիքը։ Շատ բանը արդեն մեզնից կախված չի։ Եվ կախված է ստերեոտիպին դրսի այսպես բանից, հա։ Հա, բա մենք ինչպես ֆլուգեր ենք ինչ ենք։ Մենք Քամին ոնց փչի։ Ուզում ենք, չէ, ոչ թե քամի ոնց փչի։ Մենք ուզում ենք ֆլուգեր չլինենք, բայց ինձ թվում է, որ ոնց որ ռուսը լավ ասում, բուրև ստականի, էլի, ասենք։ Չեղած տեղը։ Հա, չեղած տեղը մենք ավելի բոլորս լարված ենք, բոլորս ասում ինչ ենք, բան վայ Պուտինը չի շնորհավորել, ջայնամ թե չի շնորհավորել, այսինքն ինչ հալում դրանից։ Դե սպառնալիք, մի երկու օր որ հանգիստ ելնում, հետո մի հատ նոր ալիք է գալիս։ Դե այդ նոր ալիքը պետք է հասկանաս, որ եւ մեկը մյուսին տալիս է, սա լրատվամիջոցները այդ մասին են խոսում։ Դա ուռճացնում են, ինձ թվում է այդ ամեն ինչ ուռճացված է, որովհետեւ մեկը մեկին գեներալ, այդ 300,000-ի պատմությունն է, էլի, հայտեսեք։ Դա նպատակ պետք է չէ ունենա։ Այն նպատակը մարդկանց հունից հանելն է, այդ խնդրեմ, ընդդիմության այդ 300,000 ադրբեջանցիների գալը։ 300,000 աշխատատեղ ստեղծելը։ Այն օրը կարդում էի Սանդուն, ինչ որ Մայան ասում էր, որ իրենց օպոզիցիաներ ասում էր, որ 300,000 սիրիացիներ պետք է բերեն Մոլդովայից։ Այդ 300,000-ը ասում դուք ուրիշ հերոսյան չգիտեք, ինչ որ մոգական ինչ-որ թիվ է, որ միշտ Կրեմլից գալիս է։ Այդ 300 օրա 475 լներ, ինչի մարա 300, ասենք ինչն է այդ 300։ Ու այնքան էլ լուրջ մարդիկ ասում են, այն օրը մի հատ մարդ շատ հարգելի, բարձրագույն կրթությամբ ասում էր, ինչ ենք անել, լավ, 300,000 մարդ որ գա ոնց ենք տեղավորելու։ Այդ մարդիկ որ գան, բայց ինչ պետք է անեմ, բանի այդ ադրբեջանցիները, ասեմ, լսի, դուք որտեղից եք, ասում ենք Շամխորից ենք, ժամանակին փոխարակել են տուն, իմաստը են ապրում։ Ասի որ ասեն գնեմ Շամխոր ապրի, կապրես։ Ասում եմ, չէ, ապա ինչի ես կարծում իրանք ոչխար են այդ մարդիկ։ Աբդուլ Համիդի ժամանակներն է, Շահ Աբասի ժամանակներն է, ինչ մարդկանց արվեստից տալեն բերին դրանց։ Ես եմ ուզում շարունակեմ, որովհետև բացատրում են, ասում են իրանք չեն եկողը, իրենց բերում են եւ այլ շարունակեմ ես այդ թեման, հա։ Բայց չէ, ես չեմ ուզում ստիպողաբար, որովհետև այնտեղ ավտորիտար երկիր է։ Ստիպողաբար թողանե Ղարաբաղում ապրացնեն, կարան։ Չեն կարում, չէ։ Ստիպողաբար թո Թուրքիայում մեր այն հողերի վրա որ տեղահանել արի գնալա 100 տարի անցել է ինչի՞ չեմ դե հիմար խոսակցություններ են քրդերն են ապրում իրականում թուրքերը չեն ապրում մեր հողերի վրա հա եւ այդ թեմաները այտենց ես որ ասացի ուռճացնում ենք այո ինչ որ տես թեմաներ կա որ հակցում են ու սկսում են ծամել սարկազմը հասկանալը մի քիչ ինտելեկտ է պետք ահա ասենք մարդը հասկանա որ սա կատակ է հա այն էլ չեն հասկանում երբեմն դու երբեմն չեն հասկանում երբ որ ասում ես երբ որ դու ասենք հայույում ես ասենք ահա քրֆես ճիշտ է ասում իջեցնում եք ձեր այո զաչուսած կան թեմաներ որ ասենք ուղղակի ես էլ չեմ հերիքում որովհետև դա ինչ որ ես այս վերջի եթերը որը որ ես ներողություն խնդրեցի եւ ասացի որ իմ նյարդերը ավելի կարեւոր է քան ձեր կուսական ականջները եւ պորտկացի որովհետև կան թեմաներ որտեղ այդտեղ չես կարա սարկազմով ասես այդտեղ նախ եւ առաջ որովհետև խոսքը ընտրակաշարժների մասին էր եւ այդ Ռուսաստանից բերած այդ մասայի մասին է նախ եւ առաջ դա այնքան անորակ մասա է որ նա չի հասկանա սարկազմը եւ դու պիտի ուղակի քեզ երեսին որ նա հասկանա
իսկ այն մարկանցից ովքեր որ հասկանում են որ իմ հանդիսատեսն այս 1000 անգամ ներողություն խնդրեցի որովհետև դա իմ եթերային բառամթերքը չի տան ընկերների մոտ միգուցե ավելի վատ բայց եթերային բառամթերքը չի բայց որովհետև ես ջղայնացել էի ոչ թե այն մարդկանց վրա ովքեր որ դրանց բերել են ասենք նույն Սամվել Կարապետյանի կամ Տեկուս Քոչարյանի կամ բան չէ նրանց մոտ մահվան եւ ապրելու այսպես պայքարը իրանք բոլոր մեթոդներին դիմում են հանցագործ են ու ըստ իմ բանի մտածելակերպի հա ես դատախազ չեմ հա բայց այդ մարդիկ ովքեր որ դա անում են նրանք շատ անմակարդակ մարդիկ են նրանց պիտի տենց ասես այլ ձև չի լինի նրանց բացատրել որ իրանց արած հանցագործությունը ինքը այնքան անմակարդակ է որ տեսակ ասում է դու եկել եմ քվեարկեմ գնամ ինձ 1000 տարի պետք է այսինքն մակարդակը դա է կողմ բարձրագույն կրթություն ունի կողմ բժիշկային կբար չգիտեմ ասին ինչա բայց այդ մարդու հետ ոնց խոսես այդ սարկազմի լեզվով բան հա գոգոլյան լեզվով խոսես Էդիպյան բանի հասկանալի հիմա դուք բարձրացրեցիք ձեր մի եթերներից ձեր մի այդ ուրեմն իդեպ դա այդ բրոդքասթի շրջանակներում եք դուք այդ ձեր փոքրիկ այսպես ասած մտքերի փոխանակում անում բրոդքասթ եք բացել կարծեմ ասում ներողություն պոդքասթ ունեմ այնտեղ մի քիչ ավելի փիլիսոփայական թեմաներ են եւ արվեստի վերաբերող արվեստի վերաբերող այ երկհաղաքացիությանը վերաբերող ձեր այդ փոքրիկ ելույթը ես լսեցի եւ կարծում եմ հիմա կարելի է քննարկել դա, որովհետեւ կարեւոր հարց բարձրացրեցիք։ Այդ երևույթների մասին որ խոսում էին, հանրության կեսը ասեց, պետք է չլինի երկհաղաքացիություն։ Մյուս կեսը ասեց, որպեսզի չգան, այսպես չօգտագործեն իրենց քաղաքացիությունը, քվեարկեն ու թողնեն գնան։ Մյուս հատվածը ասեց, որ Չիկ ոնց մենք մեր հայությանը ոնց ասենք թե հա լավ Ռուսաստանում է sense բան է եղել։ Էս էլ չէ։ Դուք հետաքրքիր լուծում առաջարկեցիք, կուզեմ հիմա դրա մասին խոսեք։ Առաջարկում եմ դա իմ լուծումը չի քննարկման արդյունք է, ընկերական շրջապատում քննարկման արդյունք է։ Զրկել երկհաղաքացիությունից չի որ մարդ ուզում է Հայաստանի քաղաքացի, մարդ ուզում է պասպորտ ունենա, ոնց կարելի է դա զրկել դրանից։ Ասենք ինքը երազում է ունա Հայաստանի պասպորտ նաև դնի բարձի տակ որպես նվեր բայց մասնակցել երկրի կառուցմանը չէ որ եւ պայմանագիր կապել իշխանության հետ որին դու ընտրում ես դա իմաստը դրա չկա դու դե չես ապրում այսինքն ոչ թե չես ապրում դու չես մուծում այդ իշխանությանը եթե ես տալիս եմ հարկ Ես մուծում եմ, ես դրան վարձում եմ, ինքը իմ վարձկանն է։ Ես հարկ եմ մուծում, ասում եմ բարի եղի, ես քեզ ընտրել եմ, ընդդիմություն լինի թե դիմություն լինի, կապ չունի։ Ես ընտրել եմ։ Էս ընդդիմությունից են չէ պահանջում։ Ի վերջո իշխանություն ենք ընտրում, ես ասենք ընտրել եմ այն ով որ դառել է իշխանություն։ Բայց ընդդիմությունն էլ է իշխանություն։ Ու ես պահանջում եմ հավասար ընդդիմությունից եմ պահանջում։ Այսինքն ես ընտրությանը մասնակցել եմ, որովհետև ես նալոգ եմ ուծել ես փող եմ տվել իրանց ես առել եմ վարձել եմ եթե դու չես վարձել դու չես աշխատում գույք չունես տեղ չես վարձում այդ մարդկանց գալիս ընտրության որպես ինչ ես դա է ճիշտ է դե կա 1000 ու մի բան մարդկանց տեղը ապրում ու էլի հարկ չի տալիս չէ պետք է լինի ինչ որ դե օրենքը ոնց է դա մի քիչ արդեն լոյերների հարցը էլի իրանք պետք է որոշեն ոնց է դա դա երկհաղաքացու իրավունքների եւ պարտավորությունների ինչ որ պետք է մեխանիզմ լինի որպեսզի այն նման չարաշահում չլինի որովհետեւ ոչ միայն դուք վրթովեցիք իհարկե ես հետո տանելու եմ էլի մեր առաջին հարցին ինչու վրթովեցիք արդյոք դա գեր այսպես մանիպուլատիվ չէր այդ ամբողջ ինֆորմացիոն շղարշղա մի հոգի երկու հոգի բայց ասում են massայական դուք այդ massայականը տեսել եք թե չեք տեսել տեսել եմ էլ չեմ մոռանա լսել եմ մի քանի հոգուց իրենց բարեկամները
իրենց հարևանները խոփանում երկար ժամանակ Մասսայական բնույթ կրել էր այո ես հավարում եմ համոզմանք։ 500,000 կես միլիոն մարդ ընտրել է Ռուսաստանի կուսակցություն հա կուսակցություններին Հա, Ռուսաստանի այդ ասելով կես միլիոնից 100,000-ը կարող է պատահի իսկապես այդպիսի իրանց բանն է, ցանկությունն է։ Եվ առանց փողի առանց բանի գնաց ընտրել են։ Մի քանի ասենք 100,000 էլ կամ 1000 էլ ասենք բանն է, իրանց ռեսուրսն է, որ ասենք մոտ աշխատում է բանը, բայց մի 100-150,000 հեչի պես, դա հենց այն մասան է, որի խանութը եկե փակել են, ասել են բանալի դու մի հատ, ես քեզ տոմսը գնաս կընտրես կգաց երբ ես ուզում հետ գաս ինքս որ քո գործ ունեմ կարամ իդի գոնը գամ հետ այո իհարկե բայց գնում ես ընտրես հա եւ այդ գոնե այդ մասան պիտի դու բացառես այն մասան որը որ կա միշտ լինելու է դու այդ պիտի աշխատել դպրոցներում, ընտանիքներում, հրապարակախոսությամբ, թատրոնով, կինոյով, որ հայրենիքը եւ այլն, որ չի կարա լինի օտար երկրի բան, հա, ազդեցություն եւ այլ։ Բայց այն որը որ հանցագործ է, փող է վերցնում։ Դե փող ինչ տարբեր, փող դե տոմս։ Ինքը պետք է հասկանա, որ ինքը հանցագործ է։ Դու պետք է իրան պատժես, նախ եւ առաջ պետք է պրոֆիլակտիկա անես, հանցագործության ամենալավ բանը, որ դու ուզում ես վերանա հանցագործությունը, պրոֆիլակտիկա ես անում, չես թողնում, որ դա հանցագործությունը լինի, դու ինչ ես թողում ինքը գա, ինքը ընտրի, դու մի թող, մնացած արդեն ոնց որ ասում են, մի քիչ կնվազի էլի այդ տոկոսը Իրաքրի որ մենակ Ռուսաստանից մենք ոնց որ թե տենց խնդիր ունեցանք, ասենք Ֆրանսիայից։ Վաղ կարա Ֆրանսիայից լինի, ես ինչ իմանամ։ Վաղ կարա Պակիստանից լինի, ամենտեղ սփյուռք ունենք, ես ինչ իմանամ։ Հələ մի բան ասեմ, կարող է ինձ պատահի սխալ ասել։ Ռուսաստանի չայրած փոքրագույնն է։ Մենք ուրիշ ավելի դաշտամական երկրներ ունենք, որտեղ որ վաղ ես ինչ իմանամ ու մտքից ինչ կանցնի։ Այսինքն երկխաղացուն մենք ապրիորի համարում ենք վտանգավոր տարր, վտանգավոր տարր չի։ Մեր հայրենակիցն է։ Ինքը մեր հայրենակիցն է, ինքը ոչ թե վտանգավոր է, ինքը իրավունք չունի ձևավորել իշխանություն, որտեղ ինքը փող չի տվել իշխանությանը։ Պատերազմական իրավիճակում ահագին մարդ է եկել, ովքեր սկի քաղաքացի էլ չի։ Նա եկել է ուղղակի հայրենիքի Իսկ ովքեր որ երկխաղացի են, էլի եկել են, այն լիքը մարդ կա, որ եկել է երկխաղացի, իր կամքով ծառայել է պատերազմական, ասենք, վիճակում, բանակում, բայց մարդուն ուղղակի պատժել, տանել բանակ չի կարելի։ Այդ էլ ուրիշ թեմա է։ Պետք է, եթե մարդը հանցագործ է, ուր ես իրան տանում բանակ։ Քիչ հանցագործներ ունենք բանակ։ Չէ, դե բանակը մեկն էլ ասեց բանակը պատիժ, բայց բանակը պատիժ չի, չէ։ Պատիժ չի, հենց էդ է։ Ինչու՞ է այդպես դիտարկում։ Հենց էդ է, պատիժ չի։ Ոչ թե պետք է տանել բանակ, այլ տանել բանդ։ Անում է, որ ինքը փող է վերցրել, ինքը տոմս է վերցրել, եկել է քվեարկելու։ Բանդի տեղը տան մեկ բանակը չի, բանակը բանդ է։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Բանակը բանդ չի։ Դե ես դրա հետ համաձայն չեմ դրա։ Տանում են որպես պատիժ, հա։ Որպես պատիժ, դե գնա բանակ։ Իա լավ է, մեր բոսյակները քիչ են ներեցեք կարտաճանց համար, հələ մի բան է տեից այդ բանը, այդ խաժամուժը տանենք բանակ, որ ինչ, որ ինքնասպանությունների բանը շատանա, որ գողական բարքերը բանանեն, էլի ծաղկեն, որ ես իմ կոռուպցիան շատանա, դա սխալ մոտեցում է։ Բանակ չէ, բանդ միայն։ Կամ մի հատ ուրիշ բան էլ կա, ասենք ուզում ես ընտրություններին մասնակցես։ Ասենք ինչ-որ մի հատ փող պետք է մուծես դրա համար, պետական բյուջե, որպեսզի ասենք իշխանություն ձևավորվի կամ էսի մի, չգիտեմ, ասենք ինչ-որ պետք օգուտ տաս երկրին։ Բայց բան, նյութական օգուտ, ոչ թե ասենք վիրտուալ, կարող է ես լավ երկիչ եմ, ասենք Ֆրանսիայում եմ ապրում, բան, բայց ուզում եմ ընտրությունների մասնակցել։ Չէ, դա չէ։ Կոնկրետ ինչ ես արել։ Այս պետությունս կառուցում չէ, այդ մարդիկ պիտի ունենան մեքենաներ, այդ իշխանությունը պիտի ունենա կաբինետ, պիտի ունենա լծակներ աշխատավարձ պիտի ստանա։ Ժողովուրդը ես ուզում եմ ուշադրություն դարձնի, որ այդ ֆլուգեր ասածը չլինի։ Ես երբեք չեմ ընտրել այս իշխանությանը, երբեք։ Ոչ 18-ին, ոչ 21-ին, ոչ էլ հիմա։ Այս իշխանությունը դուրս չի գալի։
բայց այս իշխանությունը այս ժողովրդի իշխանությունն է այս երկրի իշխանությունն է իրան չեն դերել ու ինձ տենց է թվում միգուցե ես պրիմիտիվ եմ շատ ես ասեն ով է սա Սորոսը բանը կարող աչքի դեմ Սորոսը հա ես ինչ իմանամ բայց էսա հիմա ես այս իշխանությունից պահանջելու բան ունեմ ես իրանց կարամ քննադատեմ փողոցները փակեմ չգիտեմ ինչ անեմ սխմեմ բան եւ այլն եթե ինքը դրած է ասենք ինքը արդեն ես պահանջելու բանը չունեմ իրանից ես դե իրանց ազատվեմ ուղղակի հա դրա համար ես վախենում էի որ այո այս իշխանությունը փոխվի նրանք կան թեպետ էլի չեմ ընտրել բայց գիտեի որ կընտրվեն եւ եթե չլիներ այդ բանը եթե լիներ նորմալ ընդդիմություն մեզ մոտ ես միշտ երազել եմ ունեմ նորմալ ես ինքս որ ընդդիմադիր եմ իմ բնույթով ես միշտ ունեցել եմ իմ ընդդիմությունը, իմ ընդդիմադիրը, իմ երկրի ընդդիմադիր հատվածը խուժան չլինի, կոռուպցիոներ չլինի, լինի ինչ-որ մի հատ մեկը, որը որ իշխանությանը քննադատում է, խանգարում է ինչ-որ հարցերում, իր հարցերն է քշում առաջ։ Ես 18-19-ի մեջ, հանած 4-5-ը որոնք ընտրվեցին չկային ձեր կազմում կային դրա համար ընտրեցի Գուրգեն Սիմոնյանին գիտեի որ չի անցնի բայց ընտրել եմ ինչ որ ազգային ուժ հա թեկուզ շատ բան ասենք ինձ չի ասենք կարող է հարմար չի ինձ համար հա մենք ասում էի դու դե լավ ինչ որ մեկն է որ դուրս կգա ոչ թե գասի դուք թելենչի եք դուք Դավաճան եք դուք հիմար խոսախ բան չունեն ոնց ասեմ օրակարգ չկա դե ասում 300 աշխատատեղ կբացենք ճիշտ հորս արև ոնց լավ ոչ խարճ է բայց դա էլ օրակարգ չի էլի օրակարգ չի դա ինչ ասում 300 լավ մենք եկե բացենք մի իշխանություն կասում մենք եկա մենք 350 կբացենք ուզում են գալ որ 300,000 ադրբեջանցի չգա հիմարություն